Այսօր Մերձավոր Արևելքում ստեղծված իրադրության ռազմական գործողությունների պատերազմի ֆոնին բոլորի ուշադրությունը կենտրոնացված է գլխավորապես Հորմուզի նեղուցի շուրջը, այնտեղ տեղի ունեցող զարգացումներին, բայց կա նաև բավականին մոտիկ գտնվող մեկ այլ կարևոր հանգույց, կարևոր նեղուց, որը նույնպես ունի մեծ նշանակություն համաշխարհային առևտրի, տնտեսության, նավթի եւ այլ ապրանքների տեղափոխման համար։ Դա արաբական թերակղզու հարավ-արևմտյան հատվածում գտնվող Բաբ էլ-Մանդեբի նեղուցն է, որը մի մասը պատկանում է Եմենին, իսկ արևմտյան հատվածը պատկանում է Ջիբութիին։ Այս նեղուցը Ադենի ծոցից մուտք է ապահովում դեպի Կարմիր ծով, ապա դեպի հյուսիս Սուեզի ջրանցքով դեպի Միջերկրական ծով։ Սա վերջին 150-200 տարվա ընթացքում մոտավորապես ունի ծայրահեղ կարևոր նշանակություն համաշխարհային առևտրի եւ տնտեսության համար։ Բաբ էլ-Մանդեբի նեղուցը բաժանված է երկու մասի, ոչ համաչափ բաժանումով։ Արևելյան հատվածում դեպի Եմենը կա մի կղզի, Պերիմ կղզին, որը նույնպես անցուղիներից մեկն է կղզուց դեպի արևելք, դեպի Եմեն ընկած հատվածում, այստեղ հատկապես ավելի դժվար է նավարկությունը եւ ջրի խորությունը բավականին սահմանափակ է, հասնում է մինչեւ 30 մետրի։ Հետեւաբար այս հատվածով անցումը բավականին բարդ է աշխարհագրական առումով, իսկ արևմտյան հատվածը դեպի Ջիբութին շատ ավելի մեծ է, մոտ 20 կիլոմետր լայնություն ունի եւ ջրի խորությունը արդեն շատ մեծ է, այդտեղով ավելի հեշտ է անցնում։ Սառը պատերազմի տարիներին այդտեղ բախվել են այդ հատվածում արևմուտքի, այսպես հավաքական ասած, գլխավորապես Միացյալ Նահանգների, Խորհրդային Միության շահերը եւ երկու գերտերություններն էլ ժամանակին փորձել են մեծացնել իրենց ազդեցությունը, աջակցել են թե Աֆրիկյան մայրցամաքում, թե Եմենի տարածքում տարբեր քաղաքական գործընթացների, ֆինանսավորել են տարբեր քաղաքական շարժումներ, աջակցել են այս կամ այն ուժերին, ինչն էլ բավականին հաճախ առաջացրել է ներքին պատերազմներ, քաղաքացիական բախումներ եւ այս մրցակցությունը տարածաշրջանում, այս փոքր կետում եղել է շատ մեծ։ Առաջին անգամ ամենախոշոր միջադեպը, երբ դադարեցվել է նավարկությունը նեղուցում, եղել է 1973 թվականի արաբա-իսրայելական պատերազմի ժամանակ, Յոմ Կիպուրի պատերազմի ժամանակ։ Դրանից առաջ 71 թվականին արձանագրվել է միայն մեկ դեպք, երբ եգիպտական նավերից մեկը կրակ էր բացել իսրայելական առևտրային նավերից մեկի վրա։ Հետագայում արդեն 2000-ականների սկզբին նեղուցի շրջանում տեղի են ունենում մի շարք հարձակումներ, գլխավորապես առաջին հերթին ամերիկյան նավերի վրա։ Այս շրջանում հարձակման եւ հետագա նաեւ համանման հարձակումների պատասխանատվությունը ստանձնում էր Ալ-Քաիդա։ Ավելի շատ 2020-21 թվականներից սկսած ուժեղանում է Իսրայելի եւ Իրանի միջև չհայտարարված ծովային պատերազմը, որի թիրախում գլխավորապես հայտնվում էին դարձյալ առևտրական նավերը։ Այս տարի, երբ փետրվարի վերջին սկսվում է պատերազմը Իրանի դեմ, ամբողջ միջազգային հանրության ուշադրությունը կենտրոնացած էր նաև Բաբ էլ-Մանդեբի նեղուցի վրա, որովհետև մտահոգություն կար, որ Հորմուզից բացի, եթե փակվի նաև այս մի նեղուցը, ապա համաշխարհային այսպես մատակարարման շղթաները շատ ծանր հարված կստանան եւ դա արդեն էապես ավելի կվատացներ իրավիճակը, նույնիսկ կանխատեսումներ կային, որ այդ դեպքում արդեն նավթի գինը իսկապես կարող էր մոտենալ 150-ից 200 դոլարի մեկ բարելի համար։ Շատ եւ շատ երկրներ, շատ եւ շատ ընկերություններ այս պահին փորձում են շրջանցել Բաբ էլ-Մանդեբի նեղուցը, որովհետեւ ռիսկերից բացի նաեւ շատ բարձրացել է ապահովագրական վճարը, որը մոտենում է նախկինում 0.5%-ից, այժմ մոտենում է մինչև 3%-ի նավի ընդհանուր արժեքի եւ բեռի արժեքի, որը շատ մեծ գումար է եւ շատ ընկերություններ դեպի Եվրոպա կամ այլ շուկաներ տեղափոխում են անցնելով Հուսո հրվանդանով եւ շրջանցելով ամբողջ Աֆրիկյան մայրցամաքը, ապա բարձրանում են եւ Ջիբրալթարի նեղուցով մտնում են Միջերկրական ծով դեպի եվրոպական կամ արևելյան միջերկրականի շուկաները։ Սա էապես երկարացնում է ճանապարհը մոտ 11-ից 14 օրով, ինչը բնականաբար մեծացնում է ծախսը
մեծացնում է բեռներ տեղափոխող խոշոր նավերի բնապահպանական տուրքերը, որովհետև ավելի շատ ճանապարհ են անցնում ծովով, ավելի շատ վառելիք են օգտագործում եւ ավելի շատ են աղտոտում թե օդը, թե ջուրը, դա բերում է հավելյալ նաեւ բնապահպանական վճարների։ Մենք նկատում ենք, որ լարվածության այս պահին որոշակի նվազում կա իրանական հատվածում, բանակցություններ են տեղի ունենում, հույս կա, որ քաղաքական դիվանագիտական ճանապարհով հնարավոր կլինի հասնել որոշակի լուծումների կարգավորման, ինչն էլ կնվազեցնի լարվածությունը, թե Հորմուզի նեղուցում, հետևաբար նաև աստիճանաբար նաև այս հատվածում Բաբ էլ-Մանդեբի նեղուցում։